Բարև ձեզ։ Այսօր խոսելու ենք լայն կիրառում ունեցող design pattern-ի observer-ի մասին։ Իրական կյանքում նրա անալոգը հասկանալու համար պատկերացնենք մի խանութ, որում սպասվում է որևէ նոր ապրանքի, օրինակ հեռախոսի նոր մոդելի մուտք։ Այս դեպքում հետաքրքրված հաճախորդը կարող է ամեն օր այցելել խանութ, ստուգելու համար արդյոք իրեն հետաքրքրող ապրանքը վաճառքում կա, թե ոչ։ Բայց հասկանալի է, որ սա այդքան էլ հարմար լուծում չէ։ Մեկ այլ տարբերակ. Խանութը կարող է իր բոլոր հաճախորդներին ծանոցել բոլոր նոր ապրանքների մասին։ Բայց այս դեպքում հաճախորդների միստվար զանգված կդժգոհի անկարևոր ծանոցումներից։ Իսկ ինչ անի խանութը այս դեպքում։ Հարմար լուծում կարող է հանդիսանալ, տալ հնարավորություն հաճախորդներին բաժանորդագրվել իրենց հետաքրքրող ապրանքների ինֆորմացիայի ծանոցումներին։ Ահա այսպիսի տրամաբանություն ունի observer design pattern-ը կոդի մեջ։ Այն սահմանում է մեկը շատին կախվածություն այնպես, որ երբ մեկը փոխում է իր վիճակը, նրանց կախված բոլոր օբյեկտները տեղեկանում ու թարմացվում են։ Ենթադրենք ունենք որևէ սուբյեկտ, որի փոփոխությունների մասին տեղեկություն են ուզում ստանալ մի շարք օբյեկտներ, անվանենք դրանց observer-ներ։ Սուբյեկտը տրամադրում է ինտերֆեյս, որի միջոցով ցանկացած observer կարող է գրանցվել իր փոփոխություններին։ Այդ ժամանակ սուբյեկտը հերթական observer-ին ավելացնում է իր լսողների ցուցակին։ Եվ ամեն անգամ, երբ վիճակը փոխվում է, անցնում է իրեն լսողների ցուցակի բոլոր տարերի վրայով եւ թարմացնում, կանչելով կախյալ կլասի տրամադրած համապատասխան ֆունկցիան։ Ավելի պարզ հասկանալու համար եկեք դիտենք class diagram-ը։ Այստեղ մենք տեսնում ենք subject interface եւ նրան իրականացնող concrete subject, observer interface եւ նրան իրականացնող concrete observer։ Subject-ը ունի observer-ների ցուցակ եւ attach եւ detach ֆունկցիաներ, որոնցով observer-ը կարող է միացնել կամ անջատել իրեն եկող ծանոցումները։ Subject-ն էլ համապատասխանաբար observer-ին ավելացնում կամ հանում է ցուցակից։ Երբ փոխվում է subject-ի վիճակը, այն կանչում է իր notify ֆունկցիան, որի մեջ անցնում է բոլոր observer-ների վրայով եւ կանչում update ֆունկցիան։ Update ֆունկցիայի մեջ observer-ը կարող է հարցում անել subject-ի վիճակի մասին եւ կատարել համապատասխան թարմացումները։ Եվ ահա class diagram-ին համապատասխան կոդը։ Եկեք խոսենք design pattern-ի առավելությունների եւ թերությունների մասին։ Հասկանալի է, որ այն ապահովում է ճկուն եւ թույլ կապերով միացված design օբյեկտների մեջ։ Կապի թույլ լինելը հասանելի է նրանով, որ subject-ը իրեն լսողի մասին միայն գիտի, որ այն իրականացնում է observer interface-ը։ Բացի դրանից, observer եւ subject class-երը կարելի է օգտագործել իրարից անկախ։ Եվ իհարկե թերության մասին։ Դա memory leak-ն է այն դեպքերում, երբ ինչ-որ պատճառով ծանոցումներից անջատվելը չի հաջողվել։ Այս դեպքում observer-ը կմնա ցուցակում։ Եվ եթե ցուցիչների մասին հոգ է տանում garbage collector-ը, observer-ը ողջ ծրագրի ընթացքում հիշողությունից չի վերանա։ Սա կարող է առաջացնել բացի memory leak-ից նաև արագության խնդիրներ։ Ահա եւ ծանոթացանք observer design pattern-ի հետ։ Նյութը լավ հասկանալու համար առաջարկում եմ գրել ծրագիր, որը կիրականացնի տեսանյութի սկզբում վերածս օրինակը խանութի եւ նրան բաժանորդագրված հաճախորդների մասին։ Դե իսկ հարցերի դեպքում թողեք մեկնաբանություններ ներքևում։ Մինչ հանդիպում։